Հարգելի հերոստատի տողնան, ինչպես արդեն գիտենք, Հայաստանի Հանրապետության մի շարք մարզերում այսօր դիմ ընտրություններ են, այդ թվում եւ Սյունիքի մարզում։ Սյունիքի 8 խոշորացված համայնքից 4-ում են այսօր ընտրությունները՝ Մեղրիում, Տեղում, Տաթևում եւ Գորիսում։ Հիմա մենք Գորիսում ենք եւ կմոտենանք մի ընտրատեղամասի, կփորձենք պարզել, արդեն քանի մարդ է ընտրել, ինչպիսին է մարդկանց հոսքը, արդյոք կան խախտումներ, թե ոչ եւ իհարկե փորձենք պարզել, թե քաղաքացիները եկել են հանուն ինչի ընտրության։ Եկալ է որպես իմ գյուղացիս Արուշանի, զախունձուկեցի եմ, որպես լավ տղա քաղաքին սաղեն տեղերը ասֆալտ նրալա, տեստենը գործ առալա, ինձ էտի լավ ճահել տղա լավ մարդա։ Հույս ունեմ, որ իրոք մեր քաղաքապետը, մեր ժողովրդի, մեր քաղաքի համար մտածելու է, դրա համար հույս չեմ կորցրել, եկել եմ այսօր այս տարիքում մասնակցելու ընտրության և իմ ձայնը տալու իմ հավանած թեկնածուին։ Ունենք 180 ընտրող, առավոտից շարժը մի քիչ թեթև հանգիստ, ու ոնց տեսնում եք հիմա, նույն ձևի թեթև հանգիստ շարունակվում է։ Կուտակումներ փոցան չկա, առաջը հելո որ հանգիստ խախանդ ընտրությունները։ Այստեղ կանգնած են երկու վստահված անձերով, մեկը ներսում է, սպասում ենք, որ փոխարինվենք։ Շատ սիրելի քպեականները եկել էին եւ նկատողություն էին տալիս մեզ, որ մենք երկուսս միասին չենք կարող կանգնել իրար կողք, եւ նկատողություն են անում ոստիկաններին, որ խիեք թույլատրում, որ իրանք իրար կողք կանգնեն եւ խոսան, ու մեզ մոտ եղել այդ տեխնատություն դրած ազնավորություն, որը որելի մեր դաշինքից է, իրան հեռացրեցին այստեղից։ Ես նկատեցի, որ մեքենայա գնում քպեականներից ու դանդաղ անցնելով կողքից նկարում են մեզ, եւ ուղարկեցին իրանց, դրա համար իրանք եկան եւ նկատողություն ստացանք։ Սա դրանք է, որը որ իրանք իրանց մեջ նշանչում են վախ, որ իրանք կպարտվեն եւ ամեն ապուշություն անում են, որ մարդկանց աչքին Երևան իրանք։ Բայց չեն նկատում, որ մարդիկ ավելի շատ հիասթափում են իրանց այդ քայլից, քանի որ բարձրանում են։